Հայաստանում ժամկետային զինծառայության անցած կանայք ծառայության վերջում կստանան 1 միլիոն դրամ։ Պաշտպանության նախարարությունն ավարտին է հասցնում կանանց գումարտակի համար նախատեսված մշտական տեղակայման վայրի վերակառուցման աշխատանքները։ Փաշինյանն առաջիկայում կայցելի ու անձամբ կծանոթանա կատարվող աշխատանքների ընթացքին։ Կանանց առաջին զորակոչը տեղի կունենա ամռանը։ Զորակոչվելուց հետո 6 ամսվա ծառայությունը դառնում է պարտադիր։ Գլխավոր դատախազությունում գործեր են քննվում 24 մանկապարտեզների մասով։ Դրանք այն մանկապարտեզներն են, որոնք առերևույթ նախնական տվյալներով ապօրինի կերպով օտարվել են, սեփականաշնորվել մասնավոր անձանց կողմից։ Գլխավոր դատախազությունը խնդիր է դրել այդ մանկապարտեզները վերադարձնել։ Կան իրավիճակներ, որ մանկապարտեզների տարածքները դարձել են օրինակ բազմաբնակարան շենքեր կամ դարձել են հասարակական նշանակության վայրեր, որոնք այլևս որպես մանկապարտեզ օգտագործել հնարավոր չէ։ Լուծարման գործընթացի արդյունքում շատ էժան գնով ուղակի որոշակի շրջանակի անձանց սեփականությունն են դարձել։ Վարդապետյանը տեղեկացրեց, որ նպատակ կա մանկապարտեզները վերադարձնել, սակայն որոշ դեպքերում դա հնարավոր չէ։ Ամենավառ օրինակը Թամանյան 3 հասցեում գտնվող մանկապարտեզն է, որը հիմա որպես սրճարան է ծառայում, և շատ դժվար եմ պատկերացնում դա երբևէ մանկապարտեզ դարձնելու։ Այս պահին Կասկադի տարածքում է գտնվում պարոն վարչապետ, և մեր քրեական վարույթներից մեկով է անցնում։ 7-ից 10,000 երեխաներ սպասում են մանկապարտեզ հաճախելու իրենց հերթին, որտեղ գործող մանկապարտեզները գերբեռնված են և դրա համար է հերթ գոյացել։ Կառավարությունը հավանություն տվեց հարկային օրենսգրքում փոփոխությունների նախագծին։ Առաջարկվում է էլեկտրական շարժիչով աշխատող մեծ, միջին և փոքր շարժիչով ավտոբուսների, մարդատար ավտոմեքենաների, մոտոցիկլետների և մոպեդների ներմուծումը և օտարումը ավելացված արժեքի հարկից ազատման մասով գործող կարգավորումը ևս 1 տարով երկարաձգել։ Այդ մեքենաներն ազատված են ավելացված արժեքի հարկի վճարումից մինչև 2024 թվականի հունվարի 1-ը։ Այժմ առաջարկվում այդ ժամկետը երկարաձգել մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Փաշինյանը հայտնեց, որ Երևանում բարեկային ոստիկանության համար հետագայում ձեռք կբերվեն միայն էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներ, հետո փորձնական կկիրառվեն դրանք նաև մարզերում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։